սիրավում։ Այսօր մենք կխոսենք նրա մասին, որ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի կոմից հայոց ցեղասպանությունը ճանաչող Վանաձևի ընդունման թեմայով։ Ինչ է սպասվում եւ ինչ նշանակություն դա կարող ունենալ Վանաձևի ընդունման հայկական հարցի համար։ Մեր հյուրն է Նարուլեգիտյան ինստիտուտի տնօրեն Թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանը։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն հրավերի համար։ Դուք ներկայացրեք, հարցը հետո կասենք։ Իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի կողմից Վանաձևի ընդունումը, որտեղ ընդունվում է, որ այն ինչ որ տեղի ունեցել Օսմանյան կայսրությունում հայ ժողովրդի նկատմամբ դա ցեղասպանություն է եւ դատապարտվում է այդ ծանրագույն հանցագործությունը, կարևոր նշանակություն ունի, ինչպես հայոց ցեղասպանության մասին ճշմարտությունը ավելի լայն տարածելու առումով, զոհերի հիշատակը մեկ անգամ եւս, այն մեր սուրբ զոհերի հիշատակը մեկ անգամ եւս ոգեկոչելու, նաեւ ունի կարևոր քաղաքական նշանակություն, սա էլ չպետք է մոռանալ, քանի որ ամերիկյան կոնգրեսի ընդունած Վանաձևը դա մի փաստաթուղթ է, որը լայն տարածում ստացավ աշխարհում եւ աշխարհի առաջատար ԶԼՄ-ների արձագանքը այդ Վանաձևի ընդունմանը շատ լայն էր, շատ կարևոր էր եւ պետք է սպասել, որ հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման գործընթացը կշարունակվի։ Այնպես որ այս փաստաթուղթը ունի կարևոր եւ քաղաքական եւ բարոյական նշանակություն։ Մի հանգամանք էլ նշեմ, որ այս Վանաձևը ըստ էության կոչ է անում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները երբեք չտրվեն եւ պայքարեն հայոց ցեղասպանության մասին այն, ուրեմն, կեղծիքներին, որ տարածվում են թուրքական քարոշչությունը աշխարհում մեկ։ Մյուս հանգամանքը կա, որը մենք վերլուծաբաններս իհարկե չենք կարող շրջանցել, դա այն է, որ այս Վանաձևի ընդունումը տեղի ունեցավ թուրք-ամերիկյան հարաբերությունների այսպիսի վատթարացման փուլում եւ դա իհարկե արձագանքն է այդ ցածր մակարդակի թուրք-ամերիկյան հարաբերությունների։ Ամերիկյան քաղաքական վերնախավը դժգոհ է Թուրքիայից, դժգոհ է այն առումով, որ Թուրքիան այդպիսի խոշոր գործարքներ, ինչպիսին օրինակ S-400 համակարգերի գործարքն է, կնքեց Ռուսաստանի հետ սպառազինությունների բնագավառում, դժգոհ է Թուրքիայից, որ Թուրքիան ըստ էության խախտեց այն պայմանավորվածությունները, որ ձեռք էին բերվել ամերիկացիների հետ նախքան թուրքերի հարձակումը, նախքան ագրեսիան Սիրիայի հյուսիսում։ Եվ իհարկե այս հանգամանքները կարևոր էին ամերիկյան վերնախավի համար, քաղաքական իսթեբլիշմենտի համար։ Ընդհանուր առմամբ կարելի ասել, որ ամերիկյան քաղաքական վերնախավը, քաղաքական դասը, իսթեբլիշմենտը Թուրքիայի նկատմամբ հիմա տրամադրված է չափազանց բացասական, եւ իհարկե սա իր դերակատարումը ունեցավ։ Կարևոր հանգամանք է նաեւ Թուրքիայի արձագանքը, ինչպիսին եղավ արձագանքը։ Իհարկե եղան հայտարարություններ եւ Էրդողանի կողմից, եւ արտգործնախարարի կողմից, եւ Էրդողանի խորհրդականների կողմից, եւ Թուրքիայի դեսպանի կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Արձագանքեց իհարկե նաեւ Թուրքիայի խորհրդարանը։ Բոլորը դատապարտում են, բոլորը այսպես շարունակում են Թուրքիայի մեզ հայտնի դիրքորոշումը, հայոց ցեղասպանության ժխտման եւ պատմական իրականությունը կեղծման ուղղությամբ եւ այլն։ Բայց այստեղ մի հանգամանք մոտ ինձ համար կարևոր էր, որ մինչեւ այս թուրքերը հայտարարում էին
դեմարշը թուրքական կողմից, դա այն էր, որ Ամերիկայի նորանշանակ դեսպանին Թուրքիայում հրավիրեցին ադգործնախարարություն։ Եվ ոչ մի պաշտոնական նոտա, ոչ մի պաշտոնական բողոք թուրքական կողմը չհրապարակեց և չուղարկեց Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Գուցե դա ավելի ուշ կլինի այսօր կամ վաղ, բայց ամեն դեպքում Թուրքիայի առաջին արձագանքը, մենք կարող ենք դա արձանագրել, սպասվածից ավելի մեղմ էր։ Սա շատ կարևոր հարց է, ես կարծում եմ, որ պետք է դեռ մենք սպասենք, թե թուրքական կողմը և ամերիկյան կողմը ինչ ասպես անդերկուլիսյան բանակցություններում ինչ արդյունքի կգան։ Սպասվում է Էրդողանի այցը նոյեմբերի 13-ին Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ նա պետք է հանդիպի նախագահ Թրամփի հետ։ Իր հայտարարության մեջ Էրդողան ասեց, որ կարող է, թե նրա խորհրդականներից մեկներ, կարող է այդ այցը չեղարկվել։ Ես կարծում եմ, այս պահին տեղ են ունենում գաղտնի անդրկուլիսյան բանակցություններ ամերիկյան և թուրքական ներկայացուցիչների միջև, որոնք նաև արդյունքները այդ բանակցությունների կորոշեն, թե Թուրքիայի արձագանքը կլինի ավելի կոշտ, կշարունակի Թուրքիան պաշտոնական հայտարություններ անել, նույնիսկ նոտա հղել պաշտոնական և այլն, թե ինչ-որ կգան որոշակի համաձայնության և Թուրքիան իր այս դիրքորոշումը ավելի կոշտի չի փոխի։ Կամ տավախություն, որ ԱՄՆ-ն դարձաշարկում է հայկական հարցը Թուրքիայի վրա դնշում գործադրելու։ Անտարակույս, սա ակնհայտ է, այո։ Շատ հետաքրքիր է, որ նույն օրը ամերիկյան կոնգրեսը ընդունեց մեկ այլ բանաձև, որով մտցվում են պատժամիջոցներ Թուրքիայի դեմ, Թուրքիայի գործողությունների համար Հյուսիսային Սիրիայում։ Այնպես որ այստեղ կապը ակնհայտ է, կապը ակնհայտ է և դա է այսպես իրականությունը, պատմական քաղաքական իրականությունը, բայց մյուս կողմից այն ինչ տեղի ունեցավ, դա ինչպես ասեցի կարևոր իրադարձություն է հայոց ցեղասպանության ճանաչման պատմության մեջ և դա պետք է ողջ ունել։ Հետագա զարգացումը ինչպես եք տեսնում, սենատ արդյոք կմցվի այս բանաձևը։ Մցվել է արդեն, սենատում կա, պետք է լինի բանաձև, պետք է լինի քվեարկություն։ Ես կարծում եմ, որ դա որոշ ժամանակ կտևի, միջև սենատը անդրադառնա կամ նույնիսկ չանդրադառնա։ Գիտեք, այ հետ որ ասեցի այդ անդերկուլիսյան բանակցությունները, ես կարծում եմ դրանից շատ բան կախված կլինի։ Անտարակույս պետք է այդ տիրույթում դիտարկել այս գործընթացները, բայց ել եմ կրկնում, բարոյական առումով, քաղաքական առումով շատ կարևոր սա հանգրվան էր հայոց ցեղասպանության ճանաչման այդ ամբողջ սպես պատմության մեջ, որ 30 տարվա մեջ, ասեն, անկանշում է առաջին անգամն է, երբ որ միանգամայն ճիշտ է, այո, միանգամայն ճիշտ է։ Եվ եթե պատկերացնենք, որ այդ բոլոր գործընթացը հաջող կընթանա և կընդունվի ցեղասպանության փաստը Ամերիկայի կողմից, արդյոք դա հարցի լուծման համար նշանակություն կունենա, թե զուտ բարոյական։ Գիտեք, այստեղ շատ կարևոր հարց կա, ինչու ամբողջ աշխարհի հայերը և Հայաստանի Հանրապետությունում և ամբողջ աշխարհում պայքարում են հայոց ցեղասպանության ճանաչման համար և դատապարտման համար։ Սա շատ կարևոր հարց է, կարևոր է ոչ միայն մեր ժողովրդի համար, պատմական արդարության վերականգնման առումով, որտև այդ ահավոր հանցագործությունը շխտվում է այն պետության կողմից, որը իրականացրել է, ըստ էության ինքը շարունակությունն է Թուրքիայի Հանրապետություն Օսմանյան կայացրության և շխտում է, սա մեծագույն անարդարություն է և մեր ժողովրդը պայքարում է հանուն պատմական արդարության, բայց կա նաև այս պայքարի մի այլ կողմ, որ
ցեղասպանությունը դա ամենածանրագույն հանցագործություններից է մարդկության դեմ, եւ եթե 20-րդ դարի այդ խոշորագույն ցեղասպանությունը չի ճանաչվել, չի դատապարտվել դեռևս, դա նշանակում է, որ կարող են կրկնվել նմանատիպ հանցագործություններ, ինչպես եւ կրկնվում են։ Դրա համար մեր պայքարը հանուն ցեղասպանության ճանաչման, դատապարտման եւ հատուցում ստանալուն, դա ըստ էության պայքար է նաեւ մարդկության այդ ծանրագույն հանցագործության դեմ, այն որ ասում են never again, որ երբեք չկրկնվի այս ծանրագույն հանցագործությունը, այդ ծիրում էլ նաեւ պետք է դիտարկել ցեղասպանության ճանաչման գործընթացը։ Բարոյական կողմը իհարկե առանցքային է մեզ համար, բայց նաև կա կիրառական կողմ, խոսքը գնում է փոխհատուցումների մասին, որտեղ հայերն ունեին մեծ հավասներ Օսմանյան կայսրությունում, խոսքը գնում է նաև տարածքների մասին, որքանով է հավանական, որ Գերմանիայի տարբերակով այս հարցը կլուծվի։ Օ, դա այլ գործընթաց է, դա այլ գործընթաց է, իր դրամաբանությամբ, այլ դրամաբանությամբ, և դա պետք է չկապել է սրա հետ, սա ուղղակի կարող է ընդհանուր նշանակություն իհարկե ունենալ, բայց էլ եմ հիշեցնում, կոնգրեսի այս որոշումը պարտադիր ուժ չունի, այնպես որ ցեղասպանության հատուցում ստանալու, ցեղասպանության համար հատուցում ստանալու գործընթացը դա այլ երևույթ է, այլ տիրույթում է գտնվում, շատ ավելի բարդ է, որտեվ այստեղ արդեն նյութական, այսպես ասած, խնդիրներ են առաջանում, բայց դա այլ պետք է շարունակել, անպայման պետք է շարունակել, և պետք է շատ լավ պատրաստված լինել այդ գործընթացին, որտեղ մենք գործ ունենք Թուրքիայի նման պետության հետ, որը չի խորշում կիրառել ամենաբիրտ մեթոդները ցեղասպանությունը ժխտելու առումով։ Գիտեք, 2000-ական թվականների սկզբներից, դեռևս այն ժամանակվանից, որ չէր եկել իշխանության արդարություն, զարգացում, կուսակցությունը, 2001 թվականից, Թուրքիայում գործում է մի հանձնախումբ, հանձնաժողով, որը ի պաշտոն է գլխավորում է Թուրքիայի փոխվարչապետը, և այդ հանձնաժողովի մեջ մտնում են և գերատեսչությունների ղեկավարներ պետական, նույնիսկ չգիտեմ հետախուզության ներկայացուցիչները և այլն, և խոշոր համալսարանների ռեկտորները, և խոշոր գիտնականներ, մասնագետներ, իրավագետներ, որի նպատակն է փորձել այն ճանապարհները, որ կարող է ճանապարհներով կարող է ընդանալ ցեղասպանության համար հատուցում ստանալու գործընթացը, բացահայտել և հնարավորինս կանխարգել է թույլ չտալ, որ այդ գործընթացները տեղի ունենան։ Տեսնում ենք նրանք ինչքան լուրջ են մոտենում, և այդ հանձնաժողովի աշխատանքը գաղտնիության մեջ է տեղի ունենում հիմնականում, շատ քիչ բան է հայտնի դառնում, իհարկե վերջին տարիներին կարծես թե ակտիվությունը այդ հանձնաժողովի չի երևում, բայց նա կատարել է մեծ աշխատանք, ես համոզված եմ, և նրանք ունեն պատրաստի փաթեթներ տարբեր դեպքերի համար, տեսնենք մենք ինչպես ենք մեր աշխատանքները տանում առաջ, էլ եմ ասում, դա շատ կարևոր է, և այստեղ պետք է շատ լուրջ նախապատրաստական աշխատանք տարվի։ Արդյոք հայկական կողմ այդ աշխատանքը, գիտեք, աշխատանք տարվում է, բայց չկա մի մարմին, որը այդ ամեն ինչ կոորդինացնի, աշխատանքը տարվել է տասնամյակներ շարունակ, տարվում է, աշխատանքը տարվել է և տարվում է և Հայաստանում, և Սփյուռքում, ես ինքս մասնակցել եմ մի քանի նման հանձնախմբերի աշխատանքին, ընդունվել են փաստաթղթեր, բայց այդ բոլորը պետք է մի տեղ հավաքվի, պետք է այդ ամեն ինչ ուսումնասիրվի, վերլուծվի, որ ընտրել ամենաճիշտ ճանապարհը, գիտեք, այդ վերջնականը ես չեմ տեսել ամեն դեպքում, ես կարծում եմ այո, որտեղ այստեղ պետք է համախմբել և Սփյուռքի ներուժը, շատ կարևոր է դա, և Հայաստանը, և հրավիրել լավագույն մասնագետներին միջազգային համբավ ունեցող, նման բաներ եղել են, բայց էլ եմ ասում, այդ վերջնական կոորդինացիոն և վերլուծական աշխատանքը դեռ կարծես թե չկա, գուցե կա, ես չեմ իմանում։ Այս գործընթացը արդյոք ուտանգներ չի ստեղծում հայկական համայնքի համար Թուրքիայում, որտեղ մենք գիտենք, որ հազարավոր հայեր են ապրում Թուրքիայում։
Գիտեք, էլի շատ կարևոր հարցի է կանրադառնում, ինչպես մեզ ցույց է տալիս պատմությունը հայկական համայնքը Թուրքիայում դեռևս Օսմանյան շրջանից հանդես է գալիս որպես պատանդ, այդպես էր Աբդուլ Համիդի ժամանակ Պոլսի հայ համայնքը, այդպես է նաև հիմա, և չի բացառվում, որ որոշակի միջոցներ ձեռք կառնվեն իշխանությունների կողմից, որ ճնշումներ գործադրվեն հայոց համայնքի վրա։ Տեսեք, վերջերս Թուրքիայում մի գիտաժողով, որը նվիրված էր Կեսարիային, արգելվեց իշխանությունների կողմից, բառացիորեն սրանից մի 10 օր առաջ, այսինքն մթնոլորտը Թուրքիայում և հայկական հարցի հետ կապված և մեր համայնքի հետ կապված գնալով ավելի սպես ճնշող է դառնում, իշխանությունները ավելի ճնշումներ ուժեղացնում են։ Սա ես կարծում եմ Էրդողանի քաղաքականության մասն է կազմում, ուժեղացնելով իր միանձնյա իշխանությունը, այդպիսի ճնշումներ, զանգվածային ճնշումներ գործադրելով հասարակության ամենատարբեր շերտերի վրա, հազարավոր, հայր հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ ենթարկվում են հիմա հետապնդումների իրենց քաղաքական հայացքների համար, և իհարկե այս պայմաններում նաև ուժեղանում է ճնշումը բոլոր այն խնդիրների վրա, որոնք կապված են ոչ միայն հայոց ցեղասպանության հետ, այլ ընդհանրապես հայերի հետ Թուրքիայում, Օսմանյան կայսրությունում և այլն։ Այդ ճնշումները պայմանավորած կարող ենք համարել, որ նաև Պոլսով 85-րդ պատրիարքի ընտրության կանոնադրության մեջ կետի փոփոխություն ներկայացրեց Թուրքիայի ներքին գործերի նախարարությունը, դրանով էր պայմանավորված արդյոք Պոլսով հայոց պատրիարքի տեղապահի վերջին հայտարարությունը, որը կարծեք թե աջակցություն էր կամ ողջունի խոսքեր ուղված թուրքական ռազմական ագրեսիայի։ Այո, այո, այդ թուրքական իշխանությունները գնացին անախադեպ քայլի, այն պատմական ավանդույթը, որ կար երկար ժամանակ, փոխեցին փաստորեն ընտրության այդ կարգը, և այդպիսով սահմանապակեցին կտրուկ թեկնածուների թիվը։ Այո, սա այդ ընդհանուր ճնշումների մաս է կազմում։ Իսկ որ Պոլսի հայ համայնքը պատանդ է ըստ էության և ստիպված է ժամանակ առ ժամանակ այնտեղի ներկայացուցիչները այնպիսի հայտարություններ անել, որ ես համոզված եմ, չեն կիսում մեր հայրենակիցները, որ ապրում են Պոլսում, դա էլ արդյունք է ճնշումների իհարկե։ Գիտեք, ես մի դեպք հիշում, 2000-ական թվականների սկզբներին, երբ Ֆրանսիայի խորհրդարանը ընդունեց նմանատիպ բանաձև, որ դատապարտեց հայոց ցեղասպանությունը, Թուրքիան պատժամիջոցներ մտցրեց Հայաստանի Հանրապետության դեմ, եթե մինչև այդ Հայաստանի քաղաքացիները թուրքական վիզա կարող էին ստանային հենց ասենք Ստամբուլի օդանավակայանում, դրա հետևանքով, որը Ֆրանսիայի խորհրդարանի ընդունած բանաձևի հետևանքով, թուրքերը փոխեցին կարգը և պետք է վիզա ստանային այն ժամանակ մեր քաղաքացիները թուրքական դեսպանատներում, պետք է գնային կամ Թիֆլիս կամ Մոսկվա, և միաժամանակ մթնոլորտը Թուրքիայում շատ ծանր էր հայկական համայնքի նկատմամբ, ես այդ ժամանակ գտնվում է հենց Ստամբուլում, և իմ աչքով տեսա, գիտեք, համայնքը սպես նստած էր ճամպրուկների վրա շատերը, պատրաստ էին, որ տեսնեն ավելի է ճնշում ուժեղանում, միանգամից թողնեն երկիրը լքեն, որ փրկվեն, ես իմ աչքով այդ մթնոլորտը, վախի մթնոլորտը տեսել եմ։ Ես կարծում եմ, որ ներկա իրավիճակում այս քայլին իշխանությունները ավելի սպես ճնշումները շատ ուժեղացնելու չեն գնա, որտև հասկանում են, որ հիմա աշխարհի սպես ուշադրության կենտրոնում է գտնվում։ Տեսեք, մեր հայրենակից Կարո Փայլյանի համարձակ ելույթները խորհրդարանում, նմանատիպ ելույթներ ես չեմ կարծում, որ իրենց թույլ են տալիս այլ պատգամավորներ, նույնիսկ եթե նրանք ընդդիմադիր են, որտեւ Փայլյանին ուղղակի վախենում են, ես կարծում եմ, ձեռք տալ, չնայած նրա դեմ, ինչքան գիտեմ, տարբեր քրեական գործեր են հարուցված։ Հարցի չկան,
կոնսեպտն կոնկրետ հենց այս որոշման մեջ ներկայացնելի պալատի մեր ներկայացումը մեր դիվանագիտության դերը որն է եղել է թե չի եղել։ Գիտեք, այնպես հարց եք տալիս, որ ես չեմ կարող պատասխանել, որտեղ դա պետք է ինձ դիվանագիտական ծառայության ներկայացուցիչները դա բարձրաձայնեն, եթե գտնում են անհրաժեշտ։ Ինձ համար պարզ է մի բան, որ եթե գոյություն ունի Հայաստանի Հանրապետություն և մի բանաձև է քննարկում, որը գործ ունի հայ ժողովրդի հետ, այդ կարևորագույն խնդրի հետ մեր ժողովրդի, առանց Հայաստանի Հանրապետության այս գործը տեղի չէր շարժվի։ Ինձ համար սա ընդհանուր առմամբ պարզ է, կոնկրետ չեմ կարող ասեմ, բայց հետաքրքիր է, որ այդ ժամանակ կոնգրեսում ներկա է եղել նաև Արցախի արտգործնախարարը այդ ընդունման պահին, նրան շատ հետաքրքիր է, գուցե սիմվոլիկ է, գուցե պատահականություն է, գուցե ոչ, չեմ կարող ասեմ։ Ամփոփելու համար մի քանի խոսք, այո, իսկապես մի կարևոր իրադարձություն տեղի ունեցավ։ Ես կարևորում եմ այս իրադարձությունը ոչ միայն որպես մեկուսի իրադարձություն, այլ որպես հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման գործընթացում կարևոր հանգրվան, և այդ գործընթացը պետք է շարունակել։ Ես համոզված եմ, որ կունենա շարունակություն, նույնիսկ մոտակա ապագայում մի շարք երկրներ կհետևեն Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի օրինակին։ Գաղտնիք չի, որ Ամերիկայի հեղինակությունը շատ մեծ է աշխարհում, և այստեղ իհարկե ակտիվ կգործեն նաև ավելի հայկական կազմակերպությունները աշխարհի այն երկրներում, որտեղ դեռ չի ճանաչվել հայոց ցեղասպանությունը, այսինքն նրանք ավելի մեծ սպես արգումենտ կունենան իրենց ձեռքում, սա շատ կարևոր է։ Մյուս հանգամանքը դա հետևյալն է, որ հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը դա մի գործընթաց է, որը կապված է նաև քաղաքականությունից, աշխարհաքաղաքականությունից, սա փաստ է, սրանից մենք չենք կարող հրաժարվել, բայց նաև այստեղ մեկ այլ հարց է առաջանում, արդյոք մենք պետք է օգտվենք, և ես կարծում եմ, այո, պետք է օգտվենք քաղաքական տարբեր իրադրություններից, որոնք ստեղծվում են տարբեր երկրներում կապված իրենց քաղաքականության հետ Թուրքիայի նկատմամբ, և պետք է դա ամեն ինչ ճիշտ օգտագործել, սա քաղաքական պայքար է, գիտեք, վերջի վերջո սա ոչ միայն պայքար է հանուն պատմական արդարության, այլ սա քաղաքական պայքար է, որը հաշվի առնում և ներքին քաղաքական իրադրությունը տվյալ երկրում, և աշխարհաքաղաքական իրադրությունը, և այլն, և այստեղ իհարկե շատ կարևոր է, որ համախմբված գործի հայ ժողովուրդը, և Սփյուռքի կազմակերպությունները, և Հայաստանի Հանրապետությունը իր հնարավորություններով, որտև սա ես համարում եմ և մեր հարգանքի Թուրքի մատուցում մեր միլիոնավոր զոհերի հիշատակի առջև, բայց սա նաև ես համարում եմ պայքար հանուն ապագայի։ Գիտեք, ես դեռևս 80-ական թվականների վերջերից դասավանդել եմ պետական համալսարանում հայոց ցեղասպանության հետ կապված տարբեր առարկաներ, և ես միշտ երիտասարդներին, ուսանողներին հետ եմ ասել, որ պայքարելով հայոց ցեղասպանության ճանաչման դուք չեք սահմանափակվում մեր երկրի միայն և մեր ժողովրդի շրջանակներով, դուք մաս եք կազմում ժամանակակից մարդկության ամենասպես առաջավոր խմբերի, որոնք պայքարում են այդ հանցագործության դեմ, և դրա համար ինչքան մենք հաջողություններ արցանանգրենք հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման գործընթացում, այնքան մենք նպաստում ենք աշխարհում, որ այդ հանցագործությունը էլ չկրկնվի, և սա շատ կարևոր է, և սա այն ոլորտն է, որտեղ մեր ժողովուրդը, մեր երիտասարդությունը ունի իր անելիքը, և պետք է ավելի մեծ ջանքեր գործադրի, որ այսպես ասած հասնի վերջիվերջո նպատակի, որ այո, հայոց ցեղասպանությունը պետք է ճանաչվի, դատապարտվի Թուրքիայի կողմից, սա է վերջնական նպատակը, և վերջնական նպատակի առաջի մասը, երկրորդ մասը պետք է լինի իսկապես հատուցում ստանալը, որը տարբեր ձևեր կարող է ունենա, տարբեր պայմաններում, բայց դա էլ պայքար է, դա էլ պայքար է, պետք է ունենալ գիտելիքներ, որ այդ պայքարը շարունակել։ Հուսանք, որ աշխատանքը ճիշտ կազմակերպվի, մենք նպատակին կհասնենք, շնորհակալ եմ։